Արվեստի գործեր հին ու մաշված կարպետներից, շատ բան չի պահանջվում, կարպետի մի կտոր ու սև մատիտ։ Երկափվալին Գերմանիայի Լայպցիգ քաղաքից է, արվեստագետը ներկում է կարպետների հետևի հատվածն ու ձեռքի տպագրության միջոցով նկարներ ստեղծում։ Կարպետները հաճախ որպես դեկորացիա են օգտագործվում, ես դրանց ուրիշ աչքով եմ նայում, յուրաքանչյուր կարպետ այլ բան է խորհրդանշում, իմ պատկերացմամբ ես դրանց կյանք եմ տալիս։ Արժեքների նորովի գնահատում, այլ կերպ ասած վերաարժևորում, եվրոպացի արվեստագետը որոշել է տարբեր ժամանակաշրջանների կարպետներ գտնել ու համալրել հավաքածուն։ Այս կողմում բարձր լարումն է, Էլեկտրիկ Երևանից հայտնի լուսանկարները սև ու սպիտակի է վերածել Լևոն Ֆլջյանը։ Հայտնի լուսանկարների ֆրագմենտներ են, բայց իրանց տարբերությունն նա է, որ լուսանկարը մշակվել է ու լուսանկարի դետալներ են օգտագործված, որպես նկարիչ իմ համար կարևոր էր այդ սիմվոլները, լուսանկարի մի մաս, որը դառնում է սիմվոլ, պայքարի նշան է ամբողջ շարժման։ Ավտոմեքենայի դիմացի հատվածն է, նկարիչն ընդամենը մեկ նախադասություն է գրել և արդեն վաղուց հայտնի ապապարով երկակի իմաստ է ստեղծել։ Երկու սլոգանները միավորելով ստանալ մի այլ սլոգան, որ շատ տիպիկ է Հայաստանի իրականության, իսկ խոսքի և իրականության տարբերությունը։ Պատմություններ, որոնք դեմ են մարդկային արժեքներին, Բեռլին արտ հյուրանոցում հայ և եվրոպացի արվեստագետներն իրենց գործերով ներկայացրեցին հավասարության, խոսքի ազատության, հանդուրժողականության և ժողովրդավարության գաղափարները։ We, the European Union delegation, would like to signal Այս միջոցառմանը աջակցելով նպատակ ունենք ավելի մեծ մասնակցություն ունենալ մարզերում իրականացվող ծրագրերին։ Մենք ցանկանում ենք ավելի հաճախ լինել այստեղ և խոսել եվրոպական արժեքների մասին։ Փորձեցինք նաև Գյոթե ինստիտուտի ցուցահանդեսը, որը արդեն Երևանում մի անգամ ցուցադրվել էր, բռնապետություն և ժողովրդավարություն ցուցահանդեսը, ներգրավել, որտեղ շատ պարզ երևում է, թե ինչ կան նաև հենց նույն Եվրոպայում երկուսի կապը, երկուսի բալանսի խախտում, ինչ կան հեշտ է, ինչ կան շուտ կարող է ստեղծվել իրադրություններ, որը մարդկային արժեքներին դեմ է։ Ցուցահանդեսի նպատակն էր ցույց տալ, որ Եվրոպայի և Հայաստանի միջև ամենակարճ ճանապարհն արվեստն է։ Նազիր Ելբակյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։